Փարեվցեց Արեմուդյան Հայաստանի Պետական Հերոստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Հազարամյա եկեղեցի Սեպաստիո Զարակավարի Սատակ Կիրճ, Թավիթ Տոնոյանի գլխավորած պատվիրակությունը Ղրղզստանի մեջ է։ Ամերիկա Միացյալ Նահանգներու Կոլումբիա շրջանի խորհուրդը հայերութեմ կատարած ցեղասպանությունը հաստատող խանաչեղմը ընդուներ է։ Թուրքիան շանտաժի ենթարկել է ՆԱՏՕ-ին, ցեղասպանություն, որ թիրախավորեր է Սուրիո Քրիստոնյա ժողովուրդները։ Թուրքը մեջ վաճարկի հանդվեր է հայ ջարդարապետի մկարուցած Օսմանյան պանիկը։ Համշենահայ երկիչ Գոքան Փիրփենի Երևանյան համերգը լարվածություն հարաճացուցած է թրքական գայքերուն մեջ։ Saturday Mansioners YouTube-յան էջի մեջ գնա քանթի բիլդարբեր ճանապարհորդություններու մասին դեսանագարահանումներու, որոնց ընթացքին կներկայացվի նաև Արեմտյան Հայաստանի քեղադեսիլ շրջանները։ Էջը գտիմ է YouTube-յան օգտատերերուն։ Ողջույն ընկերներ, մենք ուրախ կլանք, եթե բաժանորդակրվիք մեր ալիքին մեզի աջակցելու համար։ Սեպաստիո Իմրան Լքավարի Թուրքեշլիկ Քյուղին Հալիսկեդ երկայնքով հարաճացանք թե Բիզարակավարի Մուսլումաբադ Քյուղը։ Ընդհանուր 6.5 կիլոմետր տարածքով անցնող արշավի ընթացքին մեր դեսած փնաշխարը բավական գախարթիչ էր։ Ալա գոչվող հազարամյա եկեղեցին ալ այնտեղ կգտնվեր։ Հայկական աստղյուղը իր անունը փոխեց մահմեդականներու այստեղ քալեն ետք, ալա եկեղեցվո ավերակները մեզ շատ տխրեցուցին։ Շնորհակալ ենք մեզի հետևելուց համար։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Թավիթ Տոնոյանի գլխավորած պատվիրակությունը մեկներ է Բիշկեկ։ Պաշտպանության նախարարության news.am-ին գահայտնեն, որ հայկական պատվիրակությունը նոյեմբերի 27-ին 28-ը Բիշկեկի մեջ կմասնակցի ՀԱԲԳ անդամբելություններու կանոնաթրական մարմիններու հերթական համատեղ նստաշրջանին։ Ամերիկա Միացյալ Նահանգներու Կոլումբիա շրջանի խորհուրդը հայրութեմ իրակորձված ցեղասպանությունը հաստատող փանացևը ընդուներ է։ Փանացևով Կոլումբիա շրջանի խորհուրդը կջանչնա հայոց թեմ կատարած ցեղասպանությունը, կոկեկոչե ցեղասպանության 104-րդ տարելիցը։ Փանացևին մեջ ընդգծված է Կոլումբիա շրջանի փնագիչներու հայոց թեմ կատարված ցեղասպանության մասին գրթության միջոցով իրազեկելու կարևորությունը։ Ամերիկայի հայկական համակոմարը ողջունել է Կոլումբիա շրջանի խորհրդի գոմե նման փանացևի ընդունումը։ Ամերիկայի հայկական համակոմարը հատկապես ողջունել է այն հանգամանքը, որ փանացևին մեջ շեշտադրվել է գրթության միջոցով շրջանի փնակչության իրազեկվածության բարձրացումը։ Թուրքիան գհրաժարի աջակցել է Փալթյան երկիրներու և Լեհաստանի համար ՆԱՏՕ-ի պաշտպանական ծրագրին, քանի թեր Դաշինքը Անկարային չի առաջարկած ավելի մեծ քաղաքական աջակցություն Սուրիո մեջ քրդական ստորաբաժանումներու թեմ պայքարին։ Reuters-ը հղում կատարելով իր աղբյուրներուն գահայտնե, որ Անկարան ՆԱՏՕ-ի մեջ իր փանակնացին գարկատրեր է չստորագրել ծրագիրը և գոշտ իր որոշումը ստանցներ է հանդիպումներուն և մասնավոր զրույցներուն, պահանջելով, որ ՆԱՏՕ-ն քրդական ազգային ինքնապաշտպանության ստորաբաժանումները ճանչնա որպես հապեկչական։ 2011-ին Սուրիո մեջ քաղաքացիական պատերազմի սկսել են ի վեր Դաեշն ու նմանատիպ կազմակերպությունները քրիստոնեական հավատքի դարբեր ժողովուրդների ենթարկել են հարձակումներու։ Այսօր Թուրքիա ուղագի հարձակումները հյուսիսային և արևելյան Սուրիո ուղությամբ գրգին թիրախավորեր են քրիստոնյա ժողովուրդները, որոնք ստիպված են քաղթելու։ Գրգին գրոնավորներ կսպանվին քրիստոնեական տաճարները կոչնչացվին։ Ժողովուրդներու փնորանն ու հանդիսացող հնակույն միջակետք են ծնուն տարած մահմեդական, քրիստոնյա, թյուրզի, ալիևի և իսմայլի հավատքները թավանող ժողովուրդները թարեր շարունակ կողքի ապրեր են հյուսիսային և արևելյան Սուրիո մեջ։ Այն ժողովուրդները, ինչպիսիք են արաբները, հայերը, քրդերը, ասորիները, չերքեզներն ու թուրքմենները, կշարունակեն քոյաբայքարն իրենց ինքնության և մայրենի լեզվին համար, հոդվածն ամբողջությամբ կնակընթերցել մեր գայքեչեն։ Թուրքիա մեջ 2.5 միլիոն դոլարով վաճարկի հանվեր է Օսմանահայ նշանավոր ջարդարապետ Զաքումով հայ Միմար Սինանի նախագծած Կոստանդու Բոլսո Փալատ թաղամասի Այակապը Փանիկը։ Այսօր .am-ի փոխանցումը թուրքո քաղաքացիները բացասապար արձագանքեր են 437 տարվա արժեքավոր հնություն ունեցող այդ Փանիկի վաճարկին և ընդգծել են, որ զայն պետք է վերականգնել և ոչ թե վաճարել։ Աղբյուրի փոխանցումը հնամենի Փանիկի ներսը քանթված է և կօգտագործվի որպես մեքենաներու սպասարկման կետրոն։ 1947 թվականին Այակաբը Փանիկը սկսել է օգտագործվել որպես փայտանյութի բահեստ։ Այժմ Փանիկի որոշ մասեր աղբագույտերով լեցված են։ Թեև պատմական Փանիկի դանիքն ու բադերու մեկ մասը քանթված են, այնուամենայնիվ անգշարունակ է բաբանել երբեմնի իր շքեղ դեսքը։ Հիշեցնենք, որ Միմար Սինանի եղերը Օսմանյան Արքունիքի գլխավոր ջարդարապետը 16-րդ դարուն, Սինանը ցկեր է հսկայական ժառանգություն։ Միմար Սինանի անունովը սկսվեր է Օսմանյան վերածնունդի պատմությունը կամ մուսլմանական ջարդարապետության դասական ժամանակաշրջանը։ Համշենահայ երկիչ Գոքան Փիրփենը սոցցանցերու մեջ ենթարկվել է քննադատություններու արշավի, քանի որ Երևանի մեջ կայացած համերգի ընթացքին խոսեր է իր նախնիներու հայերեն փարփարով։
անհագատարծեր է քննադատություններուն, հետևորդներուն հատկապես զայրացուցերը անոր, համշեներեն ուզածուցերը արդահայտությունը։ Պիրպեն արձագանքերը քննադատություններուն եւ հայտարարություն մերեր է իր հայրենի ռիզե քաղաքին մեջ ասելով. Ոչ ոք կնափորձարգել իմ ունեցած սերս իմ երկրիս այս աշխարհակրության նկատմամբ։ Համերգի ընթացքին իր գարչ խոսքով Փիրպենը Դադիգեն օրինակ բերեր է։ Գուզեմ հիշել շատ հին համշեներեն աղոթքի մասին, զոր ես լսել եմ։ Այո, ընկերներ, այսօր աղոթքները այժմ չկան, բայց անցյալին եղեր են։ Նույնիսկ եթե մենք այս պահին դարբեր լեզուներով կխոսենք, մենք ունեցել ենք ընդհանուր լեզու, որով խոսեր ենք 300 տարի առաջ։ Ժողովրդական երկերը անանուն են, անոնք մեզ կգանչեն հարյուրավոր տարիներու հերավորութեն են, անոնք մեզ գարիերես են հարյուրավոր տարիներու հույզելու հետ։ Այսօրվա համար նախադեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկացնենք Թարցի Էրգիր, Համշենի Թոփալ Բար։Սալվագյան ողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասության վարչունական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։